գործարկել։ Մի ոպե, բա դեղատուն չմտան, կարելի է ձեզ ձեր մոտել մտնել, հյուր գար, ուղիղ եթերով բաց, հա, արի, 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 մի հատ պատ մի ինչ ենք անում, թող, թող, դա։ Ուզում եմ ճիշտ ասել, սյուրպրիզ անենք, որ ամբողջական լինի, բայց, լավ, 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 ժամը ասա, ժամը։ 12-ին բրիֆինգա ուղիղ եթերում։ Ահա, վաղ ուղիղ եթերում նախարարի հիմա տեսնում ենք, որ դեղատանն էլ, միջառուս մի դեղատան մոտով էլ անցանք, էլի աժոտաշ չկար։ Հիմա խնդրում եմ, ասեք, ինչ չունեք, դիմակ չունեք, ալկոգել չունեք, սպիրտ չունեք, դիմակ, մնացած ամեն չունեք, հա, ալկոգել չունեք, սպիրտ չունեք, դիմակ չունեք, իսկ երբ ա վերջացել, երկու օր ալկոգել չունեք, հա, դա լավ չի, լավ չի, բայց ես երեք ես կողքի Գեդեոն Ռիխտերից գնել եմ, եւ դիմակ, եւ ալկոգել, կավածել մատակարարների խնդիրն է, չէ, դիմակի պրոբլեմ գիտենք որ կա, բայց ալկոգելը օրինակ պետք որ լիներ, երեք գնել եմ, սպիրտ չունեք, ալկոգել չունեք, շատ լավ, իսկ մնացած ամեն ինչ ձեր սովորական տեսականին ունեք, որևէ բա։ Վեն վիետնամական, այդ միջև հիմա օգտագործում են, ես սովետական միության ժամանակ եմ տեսել այդպես բան, մեկ էլ կարծեմ որ Վիետնամ էին գնացել, նվիրեցին, այսպեսի լուր է գնացել, որ դա շատ է օգնում, հա, վիրուսները, դա ավարտվեց, վերջացել է, դա էլ է վերջացել, դա ու վերջ մնացած ամբողջ տեսականին, լավ, լավ, իսկ շատ են մտնում հարցնում, շատ լավ, լավ եղեք, դիմակ եք եկել առնել, չկա, ալկոգել չկա, մեր մոտ կա են ալկոգելերի, մի հատ նվիրենք էլի, վերջը, վաղը նախարարը բրիֆինգ անում եւ այո, բարև ձեզ, լավ ենք, դուք ինչպես եք, ինչի համար, դե ինչ են կարևոր, շնորհա, ես բան ես վիրուսի հետ ինչ ենք անում, հետո նոր ես եմ շնորհակալ, ես Պաստորեն, ստեղ, այ, ընդեղ էլ տեղատուն, այն անդեղ է տեղատուն չկա, բարև ձեզ, լավ եք, լավա տրամադրությունները, հո վախեցած խառնված չեք, չէ, բայց իրոք, խնդրում եմ ճիշտ ասեք, դուք, հարևանները, հա, տենց բան են հայտա, շատ լավ, հիմա օրինակ ձեր շրջապատու միջավայրում տրամադրությունը ոնց է կորոնավիրուս հետ, բայց աշխատանքի չեք գնում, չէ, հա, որտեղ եք աշխատում, իսկ ծնողները մտավախություն չունեն, որ դե պետք է ուշադիր լինենք ուղղակի, այսինքն դուք են բացառիկ մարդկանցից եք, ովքեր կորոնավիրուսի պայմաններում աշխատում են, եւ ձեր փորձը կկիսեք, իրոք բա գնում եք երեխայի մոտ, չեք մտածում բա որ երեխան հանկարծ վարակվի, ծնողները կ շատ լավ, ուրախ եմ, շատ լավ տրամադրություն փոխանցեցիք, շնորհակալ եմ շատ, ես էլ ձեզ եմ շատ սիրում, լավ է, արի, արի, գնանք տեն, ինչ ա եղել, մենք պարոն Փաշինյան ուսուցիչներով այսօր
խոսակցություն ունեցանք եւ փորում ենք կայքը, Zoom ծրագիրը եւ այլն։ Փաստորեն վաղը 12-ից արդեն ահագին ինֆորմացված կլինենք, որպեսզի դե կարող է սկզբից լավ չաշխատի, բայց պետք չի բան անել, պետք է աշխատել որպես։ Չէ, մենք պատրաստական ենք, ուղղակի ցուցումներին կսպասենք։ Դե երեմը վաղը կապի մեջ կլինի։ Շատ լավ, շատ լավ գնացինք։